11-ի իրակոցյանի վերաբերյալ հրապարակ է մի միջնորդ ստերության որոշակը, բադրեն ստերության տեքստը, սա է, ուրեմն, ծույն քրեական գործով իմ պաշպայսը 11-ի իրակոցյանի նկատմամբ 2016 թվականի ունիսի 6-ից որպես խափանմիջոցի իրավունք կարգավորումը, կարանտի տակ պայլու ժամկետը երկարացվել է մինչև մեկ տարի ժամանակով, իսկ քրեական գործը դատան ընդհատվելուց և դատանի կողմից կարգավորումն ամփոփ թողնելուց հետո, մինչ օրս պաշտպանած հասացի 2 տարուց ավելի ժամանակով դեսում է կարանտի տակ։ Երևան քաղաքի քանդես իրավարության դատանի 20-03-2018 թվականի դատավճռով 11 իրակոցյան դատապարտվել է 3 տարի 6 ամիս ժամանակով արտադրությամբ, դա վերակցելիչ քրեական դատանում գործի քննության դատական քննության հետագա փուլում, երբ արդեն դատականության ընթացքում հետազոտվել են մեղադրական կողմի բոլոր ապացույցները, իսկ համապատասխան 11 իրակոցյանին արդարացնելու նպատակով պաշտպանական կողմը չի միջնորդել հետազոտել դրանց ապացույցները և դրանց կարիքն արդենից չի եղել մեղադրանքի կողմի որպես ապացույց վկայակոչված փաստական դրամերի ապահովելության պայմաններում, անկախ դատական ակտը բեկանելու և նույնիսկ ընդհանուր իրավական դատան գրանցիչ դատակցության ուղարկելու տեսական հնարավորության պայմաններում էլ խոսքներ չի կարող նա կողմի դատակցությանը խոչընդոտելու մասին, ակերդատանը նշված հիմնավորումը վերաբերում է կողմից հին և պաշտպանական մասին։ դատաներն անդրադառնալով պաշտպանյանից քննությունից թաքնվելու հիմքին, դրա վերաբերյալ եզրահանգումների հիմքում ոչ մի փաստական տվյալ չեն դրել, ըստ էության նման ենթադրության հիմքում դրվել է բացառապես պաշտպանյանից վերագրվող արգելամաշ միայն ազատազրկման ձևով պատիժ նախատեսվածներով հանգամանքը, նշելով, որ համադրելով դեպքի կոնկրետ հանգամանքները օպերատիվ քննչական իրավիճակը մեղադրյալ 11 իրակոցյանին մերսագրվող ենթադրյալ ծանր հանցագործության բնույթի և վտանգավորության աստիճանի սպառնացող պաշտպանության հետ գտել են, որ բարձր հավանականություն առայն, որ նա ազատության մեջ մնալով կարող է հաշնվել բարդ իրականության մարմինից, նմանապես ըստ էության նույն պատճառաբանության մերժվել է վերաբերյալ իրավունքը, ներկայումս գտնում, որ կանոնավորման նշված հիմքը ևս սպառել էին, քանի որ պաշտպանյանը անհիմն դեմոնենքի պահանջի հակառակ հաստացի դատապարտված ենդով 3-6 ամիս ժամանակով ազատազրկման 2 տարուց ավելի ժամանակով գտնվելով կարանտի տակ, պաշի մեջ մասը հաստացի կրելու պատճառով վերակրել դատանի կողմից ներկայացված ողորկը մերժելու դեպքում ևս խոսքներ չի կարող օպերատիվ քննչական իրավիճակի վերնշված մյուս հանգամանքների գործության մասին։ Այս պայմաններում անհրաժեշտ է հաշվարկել նաև այն իրավությունը, որ դատավճռության մեղադրող կողմից ողջ չի ներկայացվել և համապատասխան արդեն օբյեկտիվորեն քրեական և քրեակատարողական օրենսդրության պարին համապատասխան կարող է պայմանական բաղադրանքից ազատվել։ Ավելի դատարանի կողմից ամբասանի վերագրող մեղադրանքը բարձրացնում տեսական հնարավորության դեպքում ևս անիմաստ է ամբասանի քիրակոսյանի պարանքի տաց պարին։ Այս կապակցությամբ բկրակոչում եմ Եվրոպական դատարանի մի շարք դատական ակտեր, մասնավորապես դեպքերն են դեմ Ֆրանսիայի գործը, ինչպես նաև կարևորում եմ, որ պաշտպանյանից քննությունից թաքնվելու վերաբերյալ ենթադրությունները բացարձակամին են, քանի որ Կիրակոսյանը նրա լավատերյակներով 2016 թվականի մայիսի 23-ին Թոքչյանի կանոնավորման մասին չի թաքնվել, չի փորձել որևէ գործողության խոչընդոտել միջդատական վարորդին, քանի որ հակառակ պարագայում անընդհատ պաշտպանյանից կանոնի տակ պայլու ժամկետի երկարացումը վերաբերյալ վարորդներից ընթացքում գոնե մեկ անգամ բարդ իրականության մարմինը պարտավոր և կարող է նման հիմնավորումներ ներկայացնել դատարան։ Հավասարակ իրակոցյան նախկինում դարձված կամ արատավորված չի եղել, ծնունդագրում է դրական, մասնակցել է արցախյան ազատագրական մարտերին, այդ ընթացքում ստացել է ուժեղ պոզիցիա, որից հետո արկայն կարող մնացորդային երևույթներ, դրած գանգուղային ուժեղ տրավմայից հետո հետկոնֆյուզիոն էնցեֆալոպաթիա, երկկողմանի նեյրոսենսոր ծանրահեռացում, երկրորդ աստիճանի շատավոր արտահայտված ասցիոն նևրոտիկ համախտանիշով, վիճակ ստամոքսի ռեզեկցիայից հետո դերբյուն սինդրոմի տեսակով ստամոքսի 2/3 հեռացված է։ Իրակոցյանի մոտ արկա են նաև ձախ նախասրտի դիլատացիա, աորտան կարծրացած է, ունի շաքարային դիաբետ, 2-րդ աշյանի և այլ հիվանդություններ, նախկինում ճանաչված է եղել որպես հաշմանդան, սակայն հետագայում փորձագրության չներկայանալու պատճառով հաշմանդանության կարգը չի երկարացվել։ Բացերն ու բարաշին ԽԿ-ի ստացված հաշման պատասխանով հաստատվել է, որ ԽԿ-ում մեղադրանք Կիրակոսյանի առողջական խնդիրները խորացել են, վերջինիս Էրեբունի ԲԿ-ում հետազոտելուց հետո դրվել է հետևյալ եզրակացությունը, ստամոքսի մասնահատումից հետո բիգրոս 2 եղանակով վերանակսման էպտիկոց, էրոզիվ, էֆոֆավի, անաստոմազի։ Մասնավորապես ստամոքսի խոսն ավելի է զարգացել, այն վիրահատման ենթակա չէ, դրա հետագա բուժումը քերակրակողական հիմնադրի պայմաններում հնարավոր չէ, կարող է հանգեցնել անկանխատեսելի հետևանքների։ Պաշտպանյանից
մոտ նստակյաց վիճակից է միլով զարգացել է վերջինիս որովանի ճողվասկը, նրանոտ արկայն առողջական այն խնդիրներ եվս, ագել դատան նշպատ գրշտական բոլով պասատտերի կսված են քերական դուրծը։ Տվյալ իրավիճակում պաշտպանյալիս առողջական խնդիրների դուրծումից նրա բուժումից բացի այլ անելիք չի կարող լինի։ Պաշտպանյալիս առողջական խնդիրների վերաբերյալ տեղեկությունները ստացվել նաև դատարկմության տասնում նրա վիճակի զերուներով, քանի որ մի քանի անգամ շտաբոկրություն է կանչել ընդհանուր և արդյունքի դատարանում դատարկմության պրոցեսի ժամանակ։ Բացի այդ, պաշտպանյալիս կալանքի տակ պայլուն ժամկետի ողջամիտ ժամկետները խախտում և ներկայումս խախտում են դատարկմության տասնում և իմ կարծիքով այս դեպքում խախամիջոցը նույնացնում է պարժի հետ։ Աշխարհներով ներկայացված հանգամանքները հարկերի դատարան, նաև այն իրողությունը, որ պաշտպանյալիս անձնագիրը ևս կսված է քերական գործի նյութերին, միջնորդում եմ ձեզ խախամիջոցի հարցը քննարկել և որոշում կայացնել անբավարար 65 կիրակոսյան նկատմամբ ընտրված խախամիջոցը կառավարումը վերացնելու մասին, և եթե դատարանը գտնի, որ կառավարումը վերացնելը հնարավոր է, խնդրում նաև վերջինիս նկատմամբ որպես խախամիջոց կիրառել անձնական երաշխավորություն, այդ կապակցությամբ դատարանը ցանկանում ներկայացնել ՀՀ ազգային ժողովի ծառայության խմբակցության պատգամավորներ Նաիրա Զորաբյանի և Միքայել Մելքումյանի կողմից անձնական երաշխավորության վերաբերյալ տեքստը, որը ստեղության վերաբերում է ինչպես Սասունիկ Միքայելյանին, այնպես էլ ուսույն գործող մյուս անբարտանյանին, Հրայս Թովչյանին և Գալուստ Գրիգորյանին։ Վերջիններս ըստ իրենց ստորագրություններով հաստատել են իրենց պատրաստակամությունը, իրենց երաշխավորության և հետագայում դատանի որոշումը բավարարելու դեպքում նաև լուծվելի գումարով ապահովել մեր անբավարարելի պաշտպանության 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 պաշտպան